Հանուն Հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելիներ, նա, ուզում եմ շնորհակալություն ասեմ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, որ դարձյալ Աստված ձեր աղոթքների շնորհիվ խաղաղությամբ տարավ, հետ վերադարձրեց։ Հարկ եմ տալիս Հիսուսին ու շնորհակալ եմ ձեզանից ձեր աղոթքների համար։ Այսօր ճիշտ ասած, ուզում եմ մի փոքր այս ճամփորդության մասին պատմեմ, թե ուր էի գնացել և ինչի համար, հույսով եմ մեզ օգտակար կլինի այս բանը։ Աստծո ողորմությամբ մեզ հրավիրել էին եղբարակցությունից և ես և մեր եղբայրներից Հայկը Աբարանից միասին մեկնել ենք Ուկրաինա և այդտեղ սպորտային ճամբար պետք է կազմակերպեին երեխաների համար և ինքը հոգևոր ճամբար էր լինելու այդ երեխաների հետ տարբեր խաղերով, միջոցառումներով, նաև այդ ճամբարի ընթացքում կար Աստվածաշնչի սերտողություն, որ այդ երեխաներին պատմում էին Աստծո խոսքը։ Կային թե քրիստոնյա ընտանիքներից երեխաներ, կային թե անաստված ընտանիքներից երեխաներ։ Այսօր աշխարհում շատ մի ծանր հիվանդություն է տարածվում, լսել եք դուք, աուտիզմով հիվանդներ, հա, այսինքն երեխաներ, որոնք թերի մտավոր խախտումներ ունեն և այլն, որ շատ բաներ չեն հասկանում, նաև այդ տեսակ մի քանի երեխաներ էլ եկել են ճամբարներին։ Այսպես մենք պետք է այդ 10 օրը իրենց հետ լինեինք և այս ծրագրային մասնակցեինք։ Տեխնիկական որոշ բաներ կար, դրանց մասին չեմ ուզենա խոսի, բայց հետաքրքիր սրտիս մեջ բան դրվեց այդ ճամբարից հետո, որ ուզում եմ այս մասին խոսենք։ Նախ ուզում եմ հիշենք Աստծո ստեղծագործությունը, որ Աստված արարիչ ամեն բան արարում է, ստեղծում է և ստեղծում է նաև մարդուն, չէ, գետնի հողից շինեց մարդուն և Ադամին սարքելուց հետո հետաքրքիր էր, որ այս Ադամը Աստծո հետ փոխհարաբերության մեջ էր։ Բայց չգիտենք ինչքան ժամանակ է Ադամը մենակ մնում, չգիտենք ինչ է տեղի ունենում, բայց Աստված տեսնում է, որ այս Ադամը ինչ-որ մենակություն է ստում, ասում է լավ չի, որ այս Ադամը մենակ լինի, մի հատ կողակից անեմ, որովհետև այդ կենդանիներին, երբ որ անցկացրեց, հիշում եք, Ադամին բերեց, որ Ադամի առջևով անցկացրեց և Ադամը ամեն կենդանուիչ անուն դնում էր, այդ անունը մնում էր և Ադամը չկարողացավ այդ կենդանիներից հարմար մեկին գտնել, Աստված տեսնում է Ադամի սրտի կարիքը և ասում է իրեն հարմար օգնական անեմ։ Եվ գիտեք, ստեղծում է նաև կնոջը և երկուսին դնում է դրախտի պարտեզի մեջ։ Առաջին ընտանիքը, որ մեր համար շատ կարևոր է սիրելիներ, մենք միշտ հիշենք, որ դա մեր և Աստծո փոխհարաբերությունն է, այսօր խոսելու ենք այս փոխհարաբերությունների մասին նաև։ Առաջին ընտանիքը մեր սրտի մեջ է, որ մենք ամեն մեկս, երբ որ առանձնանում ենք աղոթքի, մենք գիտենք, որ մենք առանձնանում ենք մեր Տիրոջ հետ։ Եվ սա առաջի հետ գողտրիկ ընտանիքն է, որ մենք երբեք այս միաբանությունը, այս հաղորդակցությունից պետք է ձգտենք չկտրվենք, որ քիչ հետո բաներ կպատմեմ, կտեսնենք, որ այս շփումը, այս հաղորդակցությունը շատ կարևոր է մեր համար։ Երկրորդը դա Ադամի ընտանիքն էր, որ արդեն Եվայի հետ, իրանց զավակների հետ վայելում են։ Եվ մեր համար է, սիրելիներ, պետք է հիշենք, որ Աստված այսօր ամենքիս ընտանիք է տվել և այս ընտանիքների մեջ պետք է ինքը փառավորվի, ինքը բարձրանա և այս ընտանիքների մեջ պետք է լինի առողջ փոխհարաբերություն։ Եվ երրորդ ընտանիքը, որ կարելի ասել, սա եկեղեցին է, Քրիստոսի եկեղեցին, մարմինը, այն մենք, որ հավաքվում ենք իրար հետ և այսօր ոնց որ Մորիս եղբայրը ասեց, մեր սրտի մեջ մեկս մյուսի հանդեպ բաներ չունենանք, նախանձներ չունենանք, իրարից չբանվասենք, իրար չկծենք, այսպես ասած, այս մեր ընտանիքն է, այս փոխհարաբերությունը շատ կարևոր է, որ մենք պահենք, մեկս մեկից լավը համարենք, մեկս մեկի վրա դողանք սիրելիներ և կարողանանք այս միաբանության մեջ, որ Աստված թողել է այս երկրի վրա, մենք այստեղ Տիրոջ հետ, Տիրոջ օգնությամբ կարողանանք այդ սերը վայելել, կարողանանք Աստծո ողորմությունը վայելել և Տիրոջ շնորհքով պաշտպանված լինենք, սիրելիներ։ Ուկրաինայում ճիշտ ասած, ուրեմն այդ ճամբարում տարբեր տարիքի երեխաներ էին եկել, մոտ 5-6 տարեկանից մինչև 14-15 տարեկան, և այս երեխաների մեծամասնությունը, սիրելիներ, որբ երեխեք էին, մանկատան երեխեք էին,
Մի մասը ընտանիքները քայքայված երեխեք են, ծնողները թողել են իրենց եւ այլն։ Մի քանի վկայություններ են պատրաստելու, պատմելու, որին վրա շատ ազդեց, ուզում եմ, որ այս վկայություններից հետո մենք ենթադրություններ անենք։ Մի աղջկա հետ խոսեցի, մոտ 6 տարեկան, հիմա ինքը 7 տարեկան էր եւ պատմում էր 5-6 տարեկան հասակում ինչ հատ էր ունեցել իր ընտանիքում։ Ասաց մի օր էս հայրս ու մայրս երբ որ վիճեցին, կռվեցին, եւ ասացի ոնց դու տեսար քո մաման պապան ոնց են կռվում, ասաց ճիշտ ասած պապաս չէր, միա ձյաձյա էր, որ մամայիս հետ ապրում։ Եվ ասաց երբ որ վիճում էին, ասում է այդ ձյաձյան բանալիներով հարվածեց իմ մայրիկի ճակատին եւ այդպես մորը ուժեղ, մայրս ասում է ուշքից գնաց ընկավ, ես ասում եմ գոռում եմ, ճչում եմ եւ զանգարեցի ոստիկանություն, ոստիկանները եկան ու ասում է այս ոստիկանները ասել էին մեզ այսքան գումարտու, որ այդ մարդուն ձերբակալ են, հետո որ հարվածել է իր մորը։ Այս մայրն էլ ասել է ես աշխատանք չունեմ, էլի կաշխատեմ, կտամ, ես հարցը լուծեք։ Եվ այդ ընթացքում այս նույն մարդը այս երեխու մամային ինչ որ մատանի ա նվիրում, եւ այս մաման լուրա մնում, էլ չի բողոքում, գնում ա նորից, որ այդ մարդու հետ ապրի։ Ու այս 5 տարեկան երեխեն ասում ա մամա, դու իրա հետ եթե ապրես, ես քո հետ չեմ ապրի, ինքը իմ հայրը չի կարա լինի, ինքը որ քեզ հարվածել է։ Այդ երեխեն ես զարմացա, որ այդ տարիքին ինչ թասիբ ունի, ոնց ա հասկանում, ասում եմ դու ոնց այդ բանը ասեցիր, ասում ա հա ես ասեցի, ու ծնողը իրան չպահելու համար տարել էր մանկատուն էր երեխուն թողել։ Ու այս երեխուն ասեցի, բալես, բայց կյանքիդ մեջ ի՞նչ նպատակ ունես, կյանքիդ իմաստը ո՞րն է։ Ասեց ես ուզում եմ իմ կյանքի մեջ պարուհի դառնամ եւ վոկալիստ լինեմ, հա, երգող լինի ու դպրոց բացի այդպես վոկալի դասեր։ Ասեցի հիշի, որ դու շատ լավ բան ես մտածել, դու կյանքում կարաս լավ մարդ դառնաս, դու քո ծնողների սխալը կարաս չկրկնես։ Ասի Աստվածաշնչում գիտես ինչ լավ բան է ասում Աստված մեզ, ասում է եթե քո հայրն ու մայրը քեզ թողնեն, ես քեզ չեմ թողնել։ Այս երեխեն ոնց որ այդ խոսքով մխիթարվի, ասի դու գիտես որ հիմա իսկական մամա ունես, Աստվածամայրն է, ասի գիտես որ Աստված մամա ունի, ասաց ոնց, հա ասեցի, հիշում ես Հիսուսի մամայի անունը ի՞նչ է, ասաց Մարիա, ասի ինքը մեր մաման է, մեր երկնային մաման է, Աստվածը մեր հայրն է, դու իրան ապավինի, իրան խնդրի։ Ուրեմն այս երեխեն շատ այդպես ակտիվ, կենս ուրախ ու այս ճամբարի մեջ, ճամբարի օրերի մեջ մտածում էր, իր կյանքի մեջ լուրջ որոշում էր կայացրել, փոքր երեխան 7 տարեկան, ասում է ես պետք է այդ սխալները չանեմ։ Ինչի՞ եմ ես պատմում, սիրելիներ, հետո վերջում միասին կամփոփենք, կտեսնենք այս վկայությունները մի քանի, որ իրար կողք դնենք։ Հաջորդ երեխան, որ խոսեցի հետը, առիթ եղավ առանցին շփվելու, այս երեխան դասերի ժամանակ, խաղերի ժամանակ միշտ առանձնանում մենակ մնում էր, հետևից ընդգնում էինք, ման էին գալի, այ բալես, ես սուր ես, արի հլը, ինչի ես մենակ գնում, ասում է ես մենակություն եմ սիրում։ Երբ որ հետը զրուցեցինք, բանից պարզվեց, ասում եմ տղես, դու ընտանիք ունես, հա, մամա ունես, հա, պապա ունես, հա, բացնողներիդ հետ ո՞նց ես, լավ ես, ասում է պապաս ամեն օր գլխիս քարոզ ա կարդում, ես իրան ատում եմ, ասի այդ պապատ ինչ որ քեզ ասում ա, տունը անում ա այդ բաները, ասես չէ, ես իրանից լավն եմ, ես էլ եկեղեցի եմ գնում, հերս չի գնում։ Ասեցի բա ինչ ես հորը տատում, էլի ինչ արը հերդ քեզ, ասում ա որովհետև ինքը ամեն օր աշխատում ա, իրիկունը գալիս ա ուշ քնած եմ լինում, առավոտյան շուտ հերում գնում ա գործի, որ օրերը որ պետք ա ազատ լինի այդ հերը, այդ օրերը փոխանակ իրա երեխու հետ ժամանակ անցկացնի, ինքը գնում ընկերների հետ խմում ա եւ այլն, այդ երեխեն միայնակ հորից զրկված, միայնակության մեջ այսպես մեծանում է, քայքայված ընտանիքներ։ Երրորդ օրվանից այդ երեխեքը, որ ինձ ու Հայկին տեսնում էին, ոնց բացատրեմ, սիրելիներ, սենց գալիս էին, սենց քսվում էին քեզ, կպնում էին, որ դու փաթաթվես իրանց։ Ես տեսա, որ այս թե տղա են, թե աղջիկ, այս մարդիկ հայրական գուրգուրան, քնքշանք չէին տեսել իրանց ընտանիքներում։ Ընդեղ խմբի ավակներ կային, փոքր տարիքից էին մանկատանը մեծացած, հլե ճամբարի մեջ, այդ երեխեքի մեջ էր այս վիճակը, շատ ծանր վիճակ է։ Եվ այդ խմբի ղեկավարներից մեկ երբ որ նամակ էր գրում, աղոթքի ժամանակ հա ինչից սկսվեց, երբ որ աղոթք էին կանում, ինձ մի թախանձանքով էր հայրիկ բառը ասում Աստծուն, ռուսերեն ասում էր պապա չկա,
ասում է, որ աղոտք էր անում, այդ մի բառի մեջ այնքան թախից էի տեսնում այդ աղջկա կյանքի մեջ, այնքան խորություն, որ ոնց որ հորք ընչանք չի տես, էլի բացակա, ու այդ ամբողջ սերը ոնց որ ասու է, հայր ասուց ինքը ուզենա առնի, էլի, սենց չիգյարով մի հատ խնդրում էր։ Այս աղջիկը ինձ ասեց, դուք շատ հարուստ եք, ասեց քո երեխեքը երջանիկ են, որ պապա ունեն, ասում է, այդ շատ մեծ հարստություն է։ Ինչ եմ ես ասում, սիրելիներ, մենք շատ կարևոր է, որ այս բաները գնում ենք, տեսնում ենք, մենք այսօր ընտանիքներ ունենք, և շատ կարևոր է, որ մեր ընտանիքների մեջ մենք ամեն օր կարողանանք մեր երեխեքին կապ չունի փոքր տարիք են, մեծ տարիք են, իրանց հետ ժամանակ անցկացնենք, ուղղակի իրանց հետ լինենք, իրանց կողքին լինենք, որովհետև այս միայնակությունը շատ ծանր բան է։ Տեսեք, Ադամն ու Եվան Աստծո հետ հաղորդակցության մեջ էին, ինչ կատարյալ ներկայություն էր, մեկ է մի քիչ հետո Աստծո անմիջական ներկայության մեջ Սատանան օծի կերպարանքով մոտենում է և ես Եվան ուշկու միտք ուրիշ բանի է տանում և տեսնում ենք քաշումը։ Մեր ընտանիքների մեջ էլ անույնը, երբ որ մենք Աստծո հետ հաղորդակցությունից կտրվում ենք, այս մտերմությունից, հա, կտրվում ենք, մենք ծանր վիճակի մեջ ենք հայտնվում։ Այդ երեխեքը, որ գալի քսվում են, ես տեսա, ասում եմ, Տեր Աստված, ոնց որ ես էլ քո երեխ եմ, էլի, ինչքան վատ է, որ հանգարց դու ինձ չգրկես, հանգարց, որ գամ քո առաջ, Տեր Աստված, դու ինձ չփայփայես այդպես։ Ինչքան կարիք ունենք մեր Աստծո սիրելիներ, ինչքան կարիք ունեն մեր երեխաները, որ մեր հետ կարողանան շփվել։ Երրորդ վկայությունը, որ ուզում եմ պատմեմ, իրական մի դեպք էր տեղի ունեցել Ուկրաինայում, մի շատ մեծահարուստ բիզնեսմեն մարդ ա լինում, և այս մարդը իր մեքենայով, երբ որ մեկնում ա, մարախլապատ եղանակ ա լինում, մի երեխայի ա հեծանիվի տակ գցում, չի տեսնում, տենց վրայեր թանում ու հախնում ա վախից, շում գնում ա, չի կանգնում։ Մի խոսքով, սրան ոստիկանները բռնում են, շատ մեծ սկանդալ ա լինում, որ զարմանում են, միլիարդատեր մարդ, ոնց ա տենց քայլ արել, ինչի ա տենց բան արել, և լրագրողներից մեկը սկսել ա ուսումնասիրել ես մարդ ու կյանքը, թե արդյոք ես մարդը ինչի ա այդպիսի քայլի գնացել, ինչն ա արմատը։ Եվ երբ որ հետը զրույց ա ունենում, ես մարդը պատմում ա, որ երեխա ժամանակ ասում ա իմ հորը մի շատ թանգարժեք ժամացույց էին նվիրել, և ես ասում ա տնից դա գողացել էի, տարել էի դպրոց, որ այդ ժամացույցը ցույց տամ իմ դասընկերներին, որ տեսնեն, թե հլնայիք ինչ ժամացույց ես ունեմ, դուք չունեք։ Ու ասում ա այդ ընկերները նայելու ժամանակ, երբ որ իրեն են տվել, ինքը գցել ա ժամացույցը, կոտրել ա, ու տարել այդ նույն ժամացույցը, դրել ա իր տեղում, որ հայրը հանգարց չիմանա իրան, ծեցի կամ նեղացնի, և ինքը վախից դրտված չի կարողացել ծնողին խոստովանի, որ ինքն ա արել, գաղտնի ապահել, անցկացրել ա այդտեղ, սուտ ա խոսել և այլն։ Եվ այս մարդիկ տեսել էին ու եզրակացրել էին, որ այս մարդը փոքր տարիքից չի սովորել վախի ազդեցության տակ, չի սովորել ինքը իր վրա վերցնի պարտականություն, որ սա իմ առարկն է, ես ներողություն եմ խնդրում։ Ինչի եմ ես ասում, մենք երբեմն մեր երեխեքին այս բաները չենք սովորացնում, հենց փոքր տարիքից պետք է ասենք, չար բան ես արել, տղա ջան, ներողություն խնդրի, վատ բանը մի թաքցրի, Աստված ոնց ա մեզանում, մեղք ես գործել, Ադամ ուր ես, ինչ ես թաքնվել, ուր ես Ադամ, ով ասեց, որ դու մեղք ես, հա, մենք երբեմն սենց չարիք հենց անում ենք, թաքնվում ենք, թաքնում ենք։ Եվ ինչն էր հետաքրքիր, սիրելիներ, այդ դատի ժամանակ այս մարդուն ասում են, այ եթե դու չվախենայիր, կամներ այդ երեխային տանեիր հիվանդանոց, դու այդ երեխայի կյանքը կփրկեիր։ Ինչի համար, որովհետև իր փախուստից հետո այդ ընկած երեխային երկրորդ մեքենան ա վրա էր տարել ու մահացել ա, որ ինքը առաջինի ժամանակ տաներ, այդ երեխու կյանքը միգուցե կփրկվեր։ Ուրեմն մեր կյանքի մեջ շատ կարևոր ա, երեխայինք թե մեծ ենք, սովորենք մեր սխալներից չփախնենք, այլ կարողանանք վերցնենք մեր սխալը, ասենք, ես եմ արել այս բանը, Տեր Աստված։ Երբեմն մեր մեղքերներ չէ, որ խոստովանում ենք, մի քիչ լավ չենք խոստովանում, Տեր Աստված, դե չգիտեմ ոնց եղավ, ես այս բանը արեցի, չեն կանգնում, ուղիղ անմիջական ասեմ, Տեր, այս վատ բանը ես թույլ տվեցի, խնդրում եմ, ների, օգնի չանեմ այս բանը։ Մենք միշտ կողքից ճանապարհներ ենք մանգալի, որ այդ մեղքը ոնց որ ասած թարցնեն։ Այս երեխաների հետ շփվելուց մյուս բացական բանը, որ տեսանք, ինչի եմ այս բաները պատմում, մի քանի տարի հետո այս պատմությունները կարող է Հայաստան գալ։ Ես հիշում եմ տարիներ առաջ Ուկրաինայում գնում,
Հետեղ ուրիշ բաներ ենք տեսնում, մի քանի տարի հետո այս նույն բանը կրկնվում էր Հայաստանում։ Մյուս բանը սա է, որ այդ տարիքի երեխեք, դպրոցական երեխեք, սիրելիներ, ներքաշված էին կախարդության մեջ, թուղթու գրերի մեջ, հուշակությունների մեջ։ Մի հատ երեխա կար, հիմա ստեղ էլ մեր մոտ կա, տեսել եք, չէ՞, կարմիր թերեր ա կապած, ձեռներին ման են գալի, ասում են Երուսաղեմից են բերում, չգիտեմ ինչ են անում, Երուսաղեմի անունն է, չգիտեմ ինչ են տալիս, եւ ինչ են անում, այդ թելը կապելուց հատուկ երազանք ա պահում, եւ ուշք ու միտքը այդ թելն ա, որ երբ որ իմ կյանքի ընթացքում այդ կարմիր թելը հենց կտրվի, իմ երազանքը կկատարվի, իր ամբողջ հավատքը այդ թելի վրա է կենտրոնացած։ Այս երեխուն ասեցի, Բալես, եթե այս թելն ա քեզ այդ երջանկություն տվողը, ես կարող խանութից մի տոննա կարմիր թել առնեմ, ոտներով, գլխով փաթաթվեմ, փողոցով ման գամ, որ հաջողությունս ահավոր հոսի, որ ինչ հարց խնդրեմ, Աստծո կատարվի։ Ասի, բայց այդ թելի մեջ չի զորությունը։ Զորությունը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Մենք Աստծո վրա մեր հույսը պիտի դնենք, մենք պիտի Հիսուսից խնդրենք, ինքը մեր երազանքները կանի։ Այդ աղջիկ այս խոսքերից հետո ձեռքը բերեց առաջ, ասում է, կկտրես այս թելը։ Կտրեց իր ձեռքով, օգնեցի, կտրեցի, աղոտ քարեցի, տարավ այդ թելը հանեց։ Ասեց, ես չգիտեի։ Ու Սուրբ Գրքով ես ցույց տվեցի, որ Աստված ինչ է հատուկ ասում, որ կախարդություն անողներ, հոգի կանչողներ եւ այլն եւ այլն, այս տեսակ գուշակություններ անողները երկրորդ օրինաց գրքի մեջ ասում է։ Տիրոջ արջև պիղծ է։ Աստված չի ընդունում այս բանը։ Հիմա Աստված մի բանը չի ընդունում, այսօր աշխարը վերցնում է այդ բաները, մցնում է, ցավոք սրտի, այսօր շատ, այսպես ասած, շակերտավոր քրիստոնյաներ են այս բաների մեջ քաշվել։ Թելը, իրը դարձրել են թալիսմաններ, սնահավատության մեջ են դեգերում, փոխանակ ճիշտ Աստծուն հավատան, փոխանակ Աստծո խոսքի ճշմարտության վրա հենվել, հենվում են ունայն փուչ բաների վրա, մտածելով, որ այդ է իրանց կյանքին հաջողություն տվողը։ Ուրեմն սես ծանր վիճակների մեջ են, սիրելիներ։ Մյուս բանը, որ տեսանք, սա դպրոցների վիճակն էր։ Այս բաները իրանք ոչ միայն տանն էին անում, այլ դպրոցներում։ Ինչ եմ ասում, սիրելի քույր երեխաներ, ես էլ փոքր երեխեք ունեմ, երկու աղջիկներ, ու այս դեպքերը տեսնելով բան շատ եմ վախում, ասում Տեր Աստված, դու իրոք պահի մեզ, մեր ընտանիքները, մեր հավատակից քույր երեխաների ընտանիքները, շատ ծանր բան։ Դպրոցում 6 տարեկան աղջիկը ծխում է, այլանդակություններ են անում, եւ այլն եւ այլն։ Ասում են, Բալա, դու որպես ծնող չգնաս, հետաքրքրվես, իմանաս, տեսնես երեխեդ ինչ անում։ Ասում է, չէ, մի քիչ ծայրահեղ ինչ որ հավատքի հետևորդին, ասում է, մենք մենակ պետք է աղոթք անենք։ Է, հա, բա գործ ու՞ր է աղոթքի հետ։ Ուրեմն մենք էլ չընկնենք սես ծայրահեղության մեջ։ Եվ ճամբարում մի բան կար, որ շատ թերի էր, սա կարկուկ անունն էր։ Տարիներով մեր տարեց քույր եղբայրները միշտ ասում են մեզ, սովորացնում են, աշխարհում չկա մի երեխա, որը չսիրի կարկուկ անուն։ Եթե մեր ընտանիքների մեջ այդ երեխեն կարկուկ անուն չի տեսնում, ինքը դուրսն էլ տեսնի, շատ դժվար կլինի իրան ընտելանալը։ Դրա համար շատ կարևոր է, սիրելիներ, մեր ընտանիքներից սկսած մենք փուճուր-փուճուր պարտականություններ տանք երեխեքին, սովորացնենք, որ իրանք իմանան, սա իրանց իրավունքն է, սա իրանց իրավունքը չի, սա կարան անեն, սա իրավունք չունենան։ Ուրեմն կարգու կանոն առավել եւս հոգեվոր ճամբարների մեջ։ Մենք էլ այստեղ ճամբարներ ենք անում, տեսնում ենք ցավոք սրտի շատ երեխեք կարգու կանոնի պատճառով չեն ուզում գա։ Այդ հայտարարությունը, որ կա ճամբարների, այնտեղ գրված է, կա ինչ պետք է իրա հետ ունենա, ինչ պետք է բերի, ինչ պետք է չբերի։ Մեկ է ասում, հա, ոնց կլինի հաճույքիս այս բանը չբերեմ։ Հա, ասում ենք, այդ 10 օրը մի արա դա։ Չէ, ասում, առանց դրա չեմ կարող։ Ու տեսնում ենք, որ Սատանան այսօր մի շատ լավ բան է անում, ճակերտավոր է ազատության մեջ, որ մարդը ասում է, ազատ եմ։ Երբ որ մարդուն ազատություն է տալու, մարդը ինքը իրան կարգ ու կանոնի չի ենթարկում, շատ արագ է գնում կործանման, շատ արագ։ Հիմա կարող է կներեք, մենք գանք աղոթքի, չէ, ենթադրենք, մարդը չլինի այստեղ քարոզող կամ ինչ-որ բան ասող, բայց մենք կարգ ու կանոն չունենանք, ասենք եղբայրներ, քույրեր, մեր մեջից ով է, խնդրենք թող հելնի, Աստծո խոսքը կարդա, աղոթք անենք, գնա։ Բա որ այդպես չլինի, բոլորը ասեն, չէ, դու չպիտի կարդաս, քուրջան, ես պիտի կարդամ, բա սենց խառնվենք իրար, նայեք, մենք պետք է իմանանք այս բաները, կարգ ու կանոնի Աստված է մեր Աստվածը, Քրիստոսի կյանքին նայեք,
Ուշադիր որ նայում ես, տեսնում ես, ինչ հետաքրքիր ձևով ապրես տերը։ Կարգ ու կանոնով ամեն ինչը իր ձևով ու ասում է ինձ նմանով է։ Ուրեմն Տիրոջ ողորմությամբ կարողացանք մի փոքր օգտակար լինենք այս երեխաներին, այդ մեր քուր եղբայրներին, ուկրաինացի, որ իրենց հետ այս ճամբարները անցկացրեցին։ Շատ դժվար էր։ Անկեղծ եմ ասում ձեզ, հարցեր կար, բաներ կար, որ իմ ամբողջ կարողությունները լարում էի, որ տեսնեմ այս երեխեն այս սառի տակ ինչի մտավ, գնաց ընդեղ էին, ինչ անում, ոնց են անում, շատ դժվար էր։ Իրանց ծնողները իրանց մի քիչ ազատ են թողնում շատ հարցերի մեջ, բայց մեր մշակույթի, մեր դաստիարակության մեջ մի քիչ ուրիշ է։ Մենք ամեն բանը կարող ասենք, էսի սենց է, այնի ինենց է, չէ, այնտեղ բաներ կա շատ ազատ է։ Իրանց համար մի գուցե դա նորմալ է, բայց մեր համար մի քիչ այդքան էլ հարմար չի այդ ձևով վարվել։ Ուրեմն կարևոր է սիրելիներ, որ մենք Աստծո խոսքը ամուր բռնենք մեր ընտանիքների մեջ, մեր երեխեքի հետ այս հարաբերությունը, այս հաղորդակցությունը, թե Տիրոջ հետ, թե մեր ընտանիքի անդամների հետ ամուր բանենք։ Մենք այսօր հարուստ ենք այն բանով, որ դեռ ընտանիքներ ունենք, էսի մեծ հարստությունը։ Մեր ընտանիքները սա մեր հարստությունն է, ու ինչքան լավ կլինի մեր ընտանիքի մեջ Աստված է թագավորի, սա ամենաընտիր բանը կլինի, երանելի ընտանիք կդառնա։ Ուրեմն Տերը թողորտի, որ մեր բոլորիս ընտանիքները երանելի դառնա Տիրոջով, մենք կարողանանք Քրիստոսի հետ ճիշտ հաղորդակցության մեջ լինել, եւ ամոթ չի, չդադարենք, չձանձրանանք մեր երեխեքին խրատելուց եւ դաստիարակելուց։ Ասում ա, ուզում ես դժողքից փրկես, գավազանը ձեռիցդ մի քիչ։ Մենք իմանանք, երբ խոսենք, երբ պատժենք, ինչը արգելենք, ինչը չարգելենք։ Շատ ծնողներ թույլտու բաներ են անում եւ այդ երեխաները հայտնվում են տարբեր ծուղակների մեջ, տարբեր։ Այսօր էլ օրերը չար են, աշխարհը չար է, ներս ձևերով են ֆրասնում, ներս ձևերով են ծնողների խաբում երեխեքը, որ եթե ծնողը թույլ եղավ, չնկատեց, չկռահեց, չկարողացավ այս բաները զգա, բաց կթողնես, հետո էլ չես կարա երեխու դեմը առնես։ Ուրեմն Տերը թող մեզ ողորմություն անի, սիրելիներ, որ կարողանանք այս վիճակներից դուրս գանք։ Ուրեմն վերջի օրը գալուց այդ երեխեքը սենց մի փաթաթում են, լացում են, չի լինի չգնաք, մնաք, էլի ա ճամբարներ լինելու, ու ասում ենք, որ մենք էլ պետք ա գնանք, որ մեր մոտ ճամբարներ անեն, չենք կարա ձեր մոտ շատ մնան։ Ու նամակներ էին այդպես գրում երեխեքը, որ շնորհակալ ենք, որ եկել եք, մեր հետ մնացիք, չգիտեմ, նաև ուզում եմ, որ Աստված շատ օրհնի մեր եղբարակցությանը, որ ինքը եղբարակցությունը ամենքիս ոչ անում, որ մենք այս ավետարանը գործնական ապրենք, կարանանք մեր կյանքի մեջ, մեր կողքիններին մի փոքր օգտակար լինենք, հա, եւ այս եկեղեցու մեջ, մեր եկեղեցու այս դավանանքի վարդապետության մեջ մենք կարողանանք աճենք, որ մեր մյուս քուր եղբայրներին, մեր կողքի մարդկանց էլ աղ ու լույս լինենք եւ կարողանանք Քրիստոսի ավետարանը տանենք։ Եվ վերջի բանը, որ ուզում եմ միշտ հիշենք, Աստված, երբ որ մեզ կանչեց, սիրելիներ, մեր համար շատ լավ էր, որ եկանք իրան ճանաչեցին, բայց ուզում եմ ամեն մեկս մեր չափով մեզ հարց տամ, Աստված ինչի ա ինձ դրել այս եկեղեցու մեջ, ինչի ա կանչել ինձ Աստված այստեղ։ Աստված ուզում ա, որ մենք Քրիստոսով գնանք ու պտուղ բերենք, ծառայենք իր որդու Հիսուս Քրիստոսի անվան համար։ Այս ծառայությունը եկեք ստանձնենք, սիրելիներ, մեկս աղոթքի ծառայության մեջ է, մեկս հոգատարության, մեկը քարոզի, մեկը օգնելու, մեկը չգիտեմ նյութական ինչ-որ ձևերով աջակցելու, բայց սա շատ կարևոր է, որ ինչ վիճակով էլ մենք գնանք, Քրիստոսի բարի լուրը այսօր մենք աշխարհի մեջ պետք է կարողանանք տարածենք եւ քարոզենք, սիրելիներ։ Տերը թողես բանի մեջ մեզ զորացնի, ժիր դարձնի իր անվան ու փառքի համար։ Ամեն։